Սայատնովյան վարդատոնը 100 տարեկան է, արդեն 1 դար է Թբիլիսիի Մեյդան հրապարակում մայիսի վերջին Կիրակի օրը նշվում է վարդատոնը։ Ինչու վարդատոն, որովհետև 1914 թվականին Հովհաննես Թումանյանն ու Գևորգ Բաշինջաղյանը վարդեր են խոնարել Լաշուղի Շիրիմին եւ իր իսկ տաղերով ոգեկոչել նրա հիշատակը։ Ավանդույթը անխախտ շարունակվում է մինչեւ օրս, այսօր արդեն մատաղ սերնդի շուրթերից են հնչել սիրո երգչի տաղերը։ Ես կուի մեր ընչիմ գիրի, ճավայր կարի նմանի։ Ես կուի մեր ընչիմ գիրի, ճավայր կարի նմանի։ Մեխոս կունիմ, իլթի մազով, անգաճարա ով աչքիլուս։ Վարդատոնի բարի ավանդույթը բոլորեց իր 100-ամյա պատմությունը։ Թիֆլիսի յուրաքանչյուր հայորդու համար սա ամենակարևոր տոներից է՝ սիրո, վարդերի, ուրախության տոն։ Սայատնովային նվիրված վարդատոնը հսկայական ժողովուրդ է հավաքել Թիֆլիսի Մեյդան կենտրոնում և երգով, պարով, խոսքով նշանավորվում է հայ մեծ դուսանի ստեղծածը, Թիֆլիսի ոգին ժողովրդասիրական, մարդասիրական լավագույնս արտահայտվել է Սայատնովայի երգերում, գրվածներում, և մենք դի կարողանանք դա պահպանել, շարունակել։ Որպես դաստիարակ նա ոչ միայն անցյալին է ու ներկայինը, այլև ապագայինը։ Մատաղ սերունդը լավ գիտի, թե ինչպես պետք է պահպանի սիրո երգչի ժառանգությունը, որպիսի իրեն էլ նրա նման սիրելու ուժ տրվի։ Հետևելով Գևորգ Բաշինջաղյանի ու Հովհաննես Թումանյանի հիմնած ավանդույթին, 100 տարի անընդմեջ այս շիրմին մայիսի վերջին Կիրակի օրը ծաղիկներ են դրվում և 100 տարի անընդմեջ Թիֆլիսի Հայեր Վրաստանի մայրաքաղաքի այս բազմազգ հրապարակում Մեյդանում հնչեցրել և հնչեցնում են Սայասնովայի երգերն ու տաղերը։ Քիզինձնիցով կարախլի աշուղի բասնից կամանչա։ Ինչ է լինի սիրո այն ուժը, որ ներդրեց իր ստեղծագործություններում, իր երգում, իր կամանչայի և հզոր-հզոր խոսքի ուժով Սայատնովան հավերժական է։ Վարդատոնին ամեն տարի ներկա են լինում հյուրեր Հայաստանից և ջավախքից։ Հայաստանի հանրային ռադիոյի Սայատնով աշուղական երգի վաստակավոր անսամբլը Թբիլիսիում է, Մեյդանի հրապարակում, որտեղ վեր է խոյացել Սայատնովայի հիշատակին կառուցված հուշարձանը, իսկ մի քանի քայլ վերև անմահ երգչի մեզ համար սրբազան Շիրիմն է։ Վիրահայոց թեմինքից գործող Հայարտուն մշակութային կենտրոնն իր հիմնադրման պահից ի վեր ստանձնել է Սայատնովյան վարդատոնի կազմակերպումը։ Մի խումբ նվիրյալ երիտասարդներ անում են ամեն ինչ սերունդներին, հայ լեզվին ու մշակույթին մոտ պահելու և հայեցի դաստիարակելու համար։ Մեզ համար մեծ պատիվ է, որ ներկայանում են կազմակերպիչը այս հիասքանչ տոնին, որ արդեն 100 տարի է անընդմեջ ուրախացնում է մեզ Թիֆլիսահայերին։ Եվ ամենակարևորը, Սայատնովան եղել ու շարունակում է լինել հայ և վրաց ժողովուրդների բարեկամության երգիչ։ Վարդատոնն այն տոներից է, որ ամեն տարի միավորում է հայ և վրաց թե գրական աշխարհի ներկայացուցիչներին ու մտավորականներին, թե պարզապես թիֆլիսցիներին։ Այն վայրում ես հիմա կանգնած եմ եզակի սրբավայրը, մեր երկու ժողովուրդների բարեկամության խորհրդանիշն է սա, իսկ այդ սիմվոլի գլխավոր հերոսը Սայատնովան է, որն այսօր մեզ հետ է որպես լեգենդ։ Սեր, բարություն, ժողովուրդների միջև բարեկամություն, սրանք են մեծ աշուղի դասերը, և եթե ժամանակակից աշխարհն ուզում է իմանալ, թե ինչպիսին պետք է լինի համամարտկայինն ու ինչ է նշանակում իսկական հանդուրժողականություն, պետք է այստեղ գա ու Սայատնովայի լուսավոր ոգին զգա, ավելացնում է Վրաստանի գրողների միության նախագահը։ Ռուզաննա Վարդերեսյան, Գիվիփեի Քրիշվիլի, Առաջինալի, Թբիլիսի, Երևան։